Ախալքալակի մունիցիպալտետի Կարտիկամ գյուղում համագյուղացի բարերար Պետյա Կուլախսեզյանի միջոցներով զբոսայգի է կառուցվում։ Շինարարական աշխատանքներն այս պահին ընթացքի մեջ են։ Աշխատակիցները խոստանում են, շուտով գյուղում հարմարավետ այգի կլինի։ Նախաձեռնությունը գյուղացի տղա է, ապրի արևը, երկար ժամանակ աշխատում է Ռուսաստանում, միջոցառումներ շատ էր այդ տղան, այսօրվա դրությամբ նորից այս միջոցառումները ինքը կկատարի։ Երանի եւ այդպես հարուստ տղեկ շատ կան Ռուսաստանում, Երանի բոլորը ինչ որ այս տղան կատարում են, նույնիսկ այդոնք էլ կատարեն նույն բաները հոյակապ կլի կեղի զարգացման համար։ Կեղի համար էր գերեզմանոց Փարիսը տարել է մի 300 մետր մոտավորապես, հետո մի փոքր ժամեշին է գերեզմանոցում։ Էլ ես իմ այնքան նեղ տեղեր հասել է, որ այդ տղին հալալ է։ Սորվադուրտան Երանի բոլորը այդոր մինիմում 10% բոլորը կատարեին այդպիսի գործողություն, ինչ որ հետի կատարում է։ Ես շահական արդյունքը ես դուք ինքները տեսնում եք, այստեղ կատարում է, այստեղ բեսետ կա բիդելի, ինդեղ տրինարաժոր բիդելի սպարտիվնի, էջյանը կտունես ծաղկամաններ, ֆանտանը, ես իմ հազարում է, հետո ծառատանգում այդպիսի բաներ։ Այգու համար ընտրել են գյուղի կենտրոնական տարածքը, որը հարում է մշակույթի տանը։ Այստեղ տեղադրված է երկրորդ համաշխարհային պատերազմի կարտիկամցի մասնակիցների անուններն հավերժացնող հուշարձանը։ Շինարարական աշխատանքներում ընդգրկված են ինչպես Կարտիկամի բնակիչները, այնպես էլ մունիցիպալիտետի այլ գյուղերից։ Կարտիկամցիները շնորհակալություն են հայտնում բարերարին, գյուղն ու գյուղի խնդիրները մշտապես ուշադրության կենտրոնում պահելու համար։